Ջոն Շնայդերը տարիներ շարունակ աջակցում է World Vision-ի կողմից Սյունիքի մարզում իրականացվող ծրագրերին։ Դրանք հիմնականում ուղղված են երեխաների իրավունքների պաշտպանությանը, կանանց տնտեսական զարգացմանը։ Գորիսի կանանց զարգացման ռեսուրսկենտրոն հիմնադրամի ձեռքի աշխատանքների ակումբին աջակցում է նաև World Vision-ը։ Կանայք հուշանվերներ են գործում, որոնք սպառվում են աշխարհի տարբեր երկրներում և եկամուտ են բերում։ Ջոն Շնայդերը անձամբ է ծանոթացել աշխատանքներին և գնահատական տվել։ 2 տարի առաջ եմ տեսել, թե ինչպես են կանայք աշխատում, գումար վաստակում։ Դինամիկ աճ եմ նկատում, շատ բան է փոխվել, կանայք շատ եռանդուն են, ընդգծել է Ջոն Շնայդերը։ World Vision-ը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ փակբաժնի տիրական ընկերության հետ համատեղ աջակցություն կցուցաբերի ռեսուրսկենտրոնի մեկ այլ նախաձեռնության իրականացմանը՝ բրդի լվացման, թելերի մշակման արտադրամասի գործարկմանը։ Մենք օգնում ենք կանանց գումարներ վաստակելու հնարավորություն տալիս։ Կարևոր է տնային տնտեսությունների զարգացումը, քանի որ այսպիսով օգնում ենք ոչ միայն կանանց, նաև երեխաներին, ընդգծել է Ջոն Շնայդերը։ Վերջինիս խոսքերով իր կողմից մարզում ներդրումների քանակը չի նվազի, դեռ նոր նախաձեռնություններ ու մտահղացումներ կյանքի կկոչվեն։ World Vision-ը 2003 թվականից Սյունիքի մարզի շուրջ 32 համայնքներում բազմաթիվ ծրագրեր է իրականացնում՝ դպրոցների, մանկապարտեզների, բուժկետերի վերանորոգումներ, ճրագծերի անցկացում, միջհամայնքային ճանապարհների նորոգում։ Նախաձեռնությունները բազմաթիվ են, որոնք նպաստում են համայնքների զարգացմանը։